Հաջորդ հարցի համար Նարինե Խաչատուրյան, Իմ քայլը դաշին, խնդրեմ։ Շնորհակալություն պարոն վարչապետ զեկուցման համար, դուք ըստ էության խոսեցիք ստեղծարար կառավարման եւ ստեղծարար տնտեսության մասին, որը մեծ հաշվով մշակութային հարց է, բայց ես կուզենայի ավելի նեղ մշակութային կամ արվեստային հարցի մասին հիմա խոսել։ Դուք ձեր ելույթում ասացիք, որ խրախուսում եք աշխատանքը եւ դա ակնհայտ երևաց ձեր ներկայացրած, ասենք, գյուղ ոլորտ եւ այլն եւ այլն։ Կուզեի ճշտել, թե ինչպես եք պատկերացնում կամ ինչպես եք խրախուսել կամ խրախուսելու պետական հովանավորության տակ գործող պետական մշակութային պետական կառույցներին։ Խոսքս աշխատավարձի բարձրացման մասին չի, այլ այն պայմաններ ստեղծագործական պայմաններ ստեղծելու մասին է, երբ որ կան հստակ, ասենք, կառավարության որոշումներով կան հստակ խաղի կանոններ, որոնք շատ այսպես ցեմենտ բետոնյա են եւ չեն հաշվի առնում մշակութային կամ արվեստային առանձնահատկությունները։ Եվ արդյոք նաեւ ձեր ելույթում դուք ասացիք երկխոսության պատրաստակամության մասին, արդյոք հնարավոր է այս ոլորտի ներկայացուցիչների, որոնք տանջվում են եւ արդեն իսկ տհաճությամբ են, կներեք, բայց ես բառը պիտի ասեմ, աշխատում պետական մշակութային հաստատություններում, դրանք ղեկավար պաշտոնները նկատի ունեմ, տնորեններ, հաշվապահներ եւ այլն եւ այլն, որովհետեւ այնքան քաշքշուկներ կան հիմա նույն գանձապետական համակարգի հետ կապված, գնումների հետ կապված, որոնք էլ եմ ասում, շատ լավ է, որ պետությունը իր վերահսկողությունը այդ ձևով ուզում է սահմանել, բայց կան առանձնահատկություններ, որոնք երբևէ հաշվի չեն առնվում։ Բազմաթիվ անգամ, կամ ոչ բազմաթիվ, բայց գոնե մի քանի անգամ մշակույթի գործիչները հանդիպել են համապատասխան գերատեսչության ներկայացուցիչների հետ, բայց ոչ մի բան տեղի չի շարժվում։ Խնդրում եմ արձագանքել։ Շնորհակալ եմ։ Գիտեք, այդ թեման ես առնչվել եմ վարչապետ ընտրվելու առաջին օրվանից։ Եվ երբ որ մեկ կամ երկու, տեսեք, ձեր տեքստի մեջ ահազանգ կա։ Եվ բնականաբար ես պետք է այդ ահազանգը հաշվի առնեմ, եւ երբ որ 1-2 առի թաղել, երբ որ այդ ահազանգի կողմերին խնդրել եմ, որ իրենք նստեն դեմ դիմաց եւ փաստարկ, հակափաստարկ դաշտում, ես լսեմ ինչ ա տեղի ունենում, ամեն անգամ ինձ պարզադարձել, որ ահազանգի հեղինակները առնվազն չեն կարողանում հիմնավորեն ինչում ա պրոբլեմը, որովհետեւ այն ենթադրյալ սահմանափակումները, որ ասում են գանձապետական համակարգը տալիս ա, ֆինանսների նախարարության ներկայացուցիչը նստած ապացուցում ա, որ դրա հնարավորությունն էլ կա, դրա հնարավորությունն էլ կա, դրա հնարավորությունն էլ կա, հարկավոր ա պարզապես այդ գործիքին տիրապետել, ճիշտ եմ ասում, հա։ Հիմա եթե կա նորից խոսակցության կարիք, ես խնդիր չունեմ, եւս մեկ անգամ հավաքվենք, քննարկենք, խոսենք։ Եվ իմ ընդհանրապես բոլոր դեպքերում ես ասում եմ, բացառված է, որ որևէ փաստարկ դրվի կառավարության առաջ, այդ փաստարկը լինի, այսպես ասած, ինչպես դուք եք ասում, իր, այսինքն, ի ցույց դնի ահազանգը, պրոբլեմը, եւ կառավարությունն ասի, չէ, դե մենք տենց ենք որոշել, ուրեմն տենց աշխատեք։ Երբ որ ասում ենք նոր կուլտուրա կառավարության հետ շփման, նաև սա նկատի ունենք, պետք է փաստարկ լինի։ Օրինակ շատ դեպքեր ա եղել, մարդիկ մեծ խմբերով եկել են, ցույց են արել կառավարության դեմ, իրան ձայնը բարձրացրել են, հետո եկել ենք, նստել ենք, ասել ենք, շատ լավ, խնդրում եմ ձեր փաստարկները ներկայացրեք։ Եվ ես տեսել եմ, այդ մարդիկ փաստարկ չունեն, այդ մարդիկ ուղղակի կանխավարտածնեն ա, որ կառավարությունը կամ վարչապետը կվախենա, որ վայ, գալիս են իրան շենքի դեմը, ցույց են անում, որ պրծնի այդ դարդից, կասի լավ, ոնց ուզում եք, տենց անենք։ Ես ասում եմ, ես համաձայն չեմ, որովհետև կներեք, այն եղանակը, որը ինձ բերել հասցրել է այդտեղ, պետք է բոլորին պարզ դարձնի, որ ասենք ուղղակի ճնշում գործադրելով ինչ որ հարց լուծելը, այդ բանը չի, որովհետև ես ինձ այս կարգավիճակում զգում եմ ժողովրդի ներկայացուցիչի վրա կամ շատ դժվար կամ անհնար է ընդհանրապես ճնշում գործադրելը։ Հետևաբար ես ինչ եմ առաջարկում, ասում եմ, եկեք փաստարկով խոսենք, որովհետև եթե լինի փաստարկ, որը փաստարկ է բառից բոլորին հասկանալի իմաստով, բացառվում է, որ կառավարությունը դրան չարձագանքի, որովհետև դա նույնպես բխում է ժողովրդի վստահության քվեն ստացած իշխանության գործելակերպից, որովհետև նաև լսելն է մեր կառավարության պարտականությունը, բայց լսելու կուլտուրան այն պետք չանի, ով ուժեղ լծակ ունեցավ կառավարության վրա լոբինգ անելու, ուրեմն նրա օգտին որոշումը փոխվում է։
Այդպիսի բան չի, բայց փաստարկա խնդրեմ, միչև հիմա ես այդ բանավեճում չեմ լսել, այն փաստարկը, որը ցույց տամ, որ իրոք այդ գանձապետական համակարգը ավելի սարսափելի է կամ սատանան, քան սատանան կամ գոնե ինչ-որ ձևով սարսափելի է։ Դա ընդհանրապես նշանակում է, որ ի միջև հիմա իմ ընկալածը, որ մենք պետք է ունենանք բյուջետային կարգապահություն։ Եթե որը մեկը կասի, որ ոչ, մենք չպետք է ունենանք բյուջետային կարգապահություն, ես կասեմ, կներեք, մենք պետք է ունենանք բյուջետային կարգապահություն։ Արձագանքի քննիչ։ Միացեք հասկ։ Միանշանակ այդ կարգապահությունը պիտի լինի, և ես որքան հասկացա, դուք պատրաստ եք փոքր խմբով ընդունել փոքր մեծ, ինչ հա, չէ, որպեսզի շատ ավելի կառուցողական լինի, այսինքն այդ 2-3 կամ 4 հոգին կարող են պատվիրակվել այն մեծ բանակի կողմից, և նստենք հասկանանք, որովհետև իսկապես լուրջ հարց է։ Շատ լավ։ Մերսի, շնորհակալություն։